Ինչ դիտեմ։ Ինչ դիտեմ։ Եկեք սա։ Ո՞վ է դուռը զարկում։ Բանը չեմ սպասում։ Մարդ չկա։ Մարդ չկա։ Կարող է ինձ թվաց։ Դիտեմ։ Ո՞վ ա զանգը էլի տալիս։ Ո՞վ ա։ Էս ի՞նչ ա։ Չա։ Գնացեք այս, հա՞։ Եթե չգնաս, ամեն ինչ ավելի վատ կլինի։ Սա իմ տունն է, գնա։ Ես զգուշացնում եմ, հեռացիր այս տնից։ Ինչ ա այս ամեն ինչը նշանակում, ինչ ա նշանակում, ես զգուշացնում եմ, հեռացիր այս տնից։ Սա իմ տունն է, գնա։ Եթե չգնաս, ամեն ինչ ավելի վատ կլինի։ Գնացեք այս տնից։ Ինչ ա այդ ամեն ինչը նշանակում։ Երևի ինչ-որ երեխա է ուղղակի պրանկ անում վրես, չգիտեմ։ Երևի ինչ-որ երեխա է անում էս ամեն ինչը, ուղղակի ուշադրություն չեմ դարձնում, պետք է հանգստանամ։ Հիմա թեյ կխմեմ։ Չգիտեմ, կարող ա քույրս ու եղբայրս են իմ վրա պրանկ անում։ Չնայած իրենք հիմա տունը չպետք է լինեն, հիմա հեսա թեյ խմեմ, հանգստանամ։ Կհանգստանամ։ Տնից հետո երբ մարդ չկա, պետք է գար տենց անել։ Կամ ոնց են արել։ Լավ, գնամ։ Վաղը դասեր անեմ։ Իններից փրցկրեմ, մի հատ լվացվեմ սառը ջրով։ Էս ի՞նչ ա։ Լի գրած ա, որ գնա։ Չեմ հասկանում էս ով ա ու ինչ ա ուզում ինձանից ու ոնց ա մտել իմ տուն ու սա նկարել գրել։ Մաքրեմ։ Չգիտեմ էդ ով ա ու ոնց ա մտել իմ տուն, բայց ինձ արդեն բարկացնում ա։ Ան այսից ես գնամ։ Էս ինձ են ա, լավ մի ցույց արի։ Էս ինչ ա էլի։ Սա ջրերը միացած են, ջրհեղեղ ա լինում։ Այս ջուրն էլ է միացած։ Ո՞նց ա միացել։ Ուղղակի ջրհեղեղ էր լինելու, իրոք սաղ լցվել էր արդեն, չգիտեմ ոնց ա եղել, որ ինքն իրան միացել ա։ Էլի միացան։ Ոնց էլի միացան։ Չեմ հասկանում, այնքան ա միացնելու, մինչև ջրհեղեղ լինի։ Իրոք չեմ հասկանում, ինչ ա կատարվում։ Ոնց որ չի միանում։ Չգիտեմ էդ ով ա ու ինչ ա ինձանից ուզում։ Չգիտեմ էդ ով ա անում ու ոնց ա անում։ Ուղղակի հիմա չգիտեմ ինչ անեմ, ոնց իմ տան մեջ մարդ կա, ես չգիտեմ էդ ով ա ու որտեղ ա։ Ու չգիտեմ ոնց ա լինում, որ ինքը մտնում ա, գիրում ա կամ ջուր ա միացնում ու ես չեմ իմանում։ Լավ, հույս ունենանք, որ արդեն հանգիստ կթողի, էլ ոչ մի բան չի անի։ Էս ի՞նչ ա լինում լույսի հետ։ Գնանք նայենք։ Հետո ինչ-որ բան լինում է, կգնանք նայենք։ Տախ ենք հեսա, եկեք նայենք։ Սաղ գրած ա, որ միացրած ա, չգիտեմ ինչն ա պրոբլեմը։ Այ օրինակ, եթե սա իջած լիներ, ուրեմն անջատած կլիներ, բայց սաղ միացրած ա։ Գնամ հիմա տենամ։ Այդ հաստատ այդ որ անընդհատ գրած է գնա գնա, այդ մարդն անում։ Հա, всё նորմալ է, արդեն ամեն ինչ լույսի է։ Չգիտեմ ինչ ա Կարենին անել, մտնել է ու մինչև հիմա այդ չգիտեմ ով, սենց ասենց այդ հարցականը անընդհատ ասում է գնա այստեղից ու անընդհատ ջուր ա միացնում, լույսերը անջատում ու չգիտեմ ոնց հիմա պետք է փորձենք ազատվենք։ Ինչով ա անում ու ոնց է այդ ամենը անում, բայց արդեն պետք է, արդեն ինձ շատ ուժեղ բարկացնում է, ներվայնացնում է, դրա համար պետք է հասկանանք, թե ոնց ենք ազատվում իրանից։ Հələ ստոպ։